Գարնան գալուստը իր հետ բերում է ոչ միայն բնության զարթոնքը, այլև դպրոցականներին սպասված գարնանային մեկշաբաթյա արձակուրդը։ Դասերից ու առօրյա զբաղմունքներից հետո երեխաները հնարավորություն են ստանում մի փոքր հանգստանալ, ժամանակ անցկացնել ընտանիքի և ընկերների հետ ու իրենց օրերը լցնել հետաքրքիր զբաղմունքներով։ Ինչպես գիտենք, արդեն սկսվել են գարնանային արձակուրդները, ունենք մեկ շաբաթյա արձակուրդ դպրոցներում եւ փորձում եմ ժամանակս անցկացնեմ ավելի հետաքրքիր արձակուրդների ժամանակ, փորձում ենք ընկերուհիներով ավելի շատ հավաքվել, տարբեր զբաղմունքներ ստեղծել։ Մշտապես համերգներ էին իրականացվում, սպասում ենք, որ էլի համերգներ լինեն, որտեղ կարողանանք հաճախել, միասին ժամանակ անցկացնել, հետաքրքիր խաղեր ենք միասին խաղում, լոտո, տարբեր տեսակի այլ խաղեր, փորձում ենք մեր ժամանակը ավելի լավ անցկացնել, նաև գրքեր ենք կարդում, ավելի շատ կրթվում, ինքնազարգացվում, որպեսզի այս ժամանակը ավելի լավ անցկացնենք եւ մեր օգտին անցկացնենք։ Կարծում եմ այս արձակուրդները շատ կարեւոր են, քանի որ մի փոքր հանգիստ է, նաև դասերից կարողանում ենք միասին հավաքվել, ժամանակ անցկացնել եւ մի փոքր հանգստանալ դասերից։ Արձակուրդի ընթացքում երեխաներից շատերը հավաքվում են ընկերների ու ընկերուհիների հետ կազմակերպելով տարբեր խաղեր, զբոսանքներ եւ ուրախ ժամանց։ Կան նաեւ նրանք, ովքեր նախընտրում են իրենց ազատ ժամանակ անցկացնել ավելի հանգիստ, կարդալով հետաքրքիր գրքեր կամ զբաղվելով իրենց սիրելի հոբիներով։ Այս օրերը նրանց համար դառնում են ոչ միայն հանգստի, այլև նոր հետաքրքրությունների բացահայտման ժամանակ։ Գարնանային արձակուրդները շատ լավ աշակերտների համար հանգստանալու միջոց է եւ այն շատ կարեւոր է կոնկրետ ինձ համար, որովհետեւ երկար բարդ ուսումնական տարվա ընթացքում անհրաժեշտ է որոշ ժամանակ հանգստանալ։ Ես հիմնականում գարնանային արձակուրդների ժամանակ նախընտրում եմ հանգստանալ, լրիվությամբ փոխվում է իմ ռեժիմը, որովհետեւ շատ ուշ եմ արթնանում, ինչը ինձ համար շատ հաճելի է։ Եվ հիմնականում կատարում եմ տնային աշխատանքները, որոնք հանձնարարել էին նախքան գարնանային արձակուրդները, եւ նաեւ կարդում եմ իմ սիրելի գիրքը։ Սակայն կան նաեւ երեխաներ, որոնք երբեմն ափսոսանքով են նշում, որ իրենց ազատ ժամանակը հետաքրքիր անցկացնելու համար բավարար զբաղմունքներ չեն գտնում։ Այդ պատճառով շատերը ցանկանում են, որ արձակուրդների օրերին կազմակերպվեն ավելի շատ միջոցառումներ ու ակտիվություններ, որպեսզի յուրաքանչյուր երեխա կարողանա իր օրը անցկացնել ուրախ եւ օգտակար կերպով։